Սեպտեմբերի 25-ին ժամը 22:30-ի սահմաններում Գումարիի բաժնի երկու աշխատակից տուն էին գնում։ Գյումրիի հաղթանակի պողոտայի և Տերյան փողոցի խաչմերուկում ոստիկանի պրոֆեսիոնալ աչքից չվրիպեց անցորդներից մեկի կասկածելի պահվածքը։ Մոտեցանք նրան, սակայն նա մեզ տեսնելով ավելի արագացրեց քայլերը։ Երբ հասանք նրան, նրա սպորտային պայուսակում տեսանք դիմակ։ Եվ նրան անմիջապես գողություն կատարելու կասկածակով բերման ենթարկեցինք ոստիկանության Գումարիի բաժին։ Ոստիկանության Գումարիի բաժնում Ազատան գյուղի բնակիչ 1996 թվականին ծնված Կարեն Գրիգորյանը խուզարկվեց։ Նրա պայուսակից հայտնաբերվեցին դիմակ, դուռու պատուհան բացելու գործիքներ, ձեռնոցներ, լապտեր, մոտ 15 մետր երկարության պարան, ինչպես և գողացված իրեր։ Ձեռնարկված միջոցառումների արդյունքում, ինչպես և երիտասարդի խոստովանությամբ շուտով պարզվեց նաև գողության թիրախ դարձած խանութը։ Դեպքի վայր մեկնած ոստիկաններն ուսումնասիրեցին տարածքը։ Պարզվեց, որ նա պարանով բարձրացել էր շենքի վերջին հարկ, ապա իջել մտել խանութ։ Պաստի արդիվ հարուցվել է քրեական գործ քրեական օրենսգրքի 177-րդ հոդվածի 2-րդ մասի հատկանիշներով։ Կարեն Գրիգորյանը կալանավորված է, քննությունը շարունակվում է։